Հայաստանում տնտեսությունը սկսել է կայունանալ 2021 թվականի մայիսին տնտեսական ակտիվության ցուցանիշը նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ աճել է 19%։ Վիճակագրական կոմիտեի տվյալներով արդյունաբերության արտադրանքի թողարկումն աճել է 7.9%։ Ծառայությունների ծավալը 17.3, առևտրի շրջանառությունը 17.6։ Շինարարության ծավալում աճը շատ չէ, 0.5%։ Հակառակ պատկերն է արտահանման դեպքում, աճել է 36.7%, իսկ ներմուծումը 34.5%։ Վերականգնումը տնտեսության ինքը կարելի է ասել, որ բովանդակային առումով որակական վերականգնում ունի, եւ դա արտացոլվում է նաեւ աշխատատեղերի քանակի ստեղծման մեջ, եւ գիտեք, որ մենք ավելի քան 635,000 աշխատատեղ ունենք, որը առհասարակ Հայաստանի պատմության մեջ ռեկորդային թիվ է։ Գևորգ Պապոյանը կարևորեցում վարից մայիս տնտեսական ակտիվության 4.3% աճը նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ։ Օրինակ, արդյունաբերության արտադրանքի թողարկման ծավալն աճել է 2.3%, ծառայությունները 0.9, առևտրի շրջանառությունը 7.4, շինարարության ծավալը 14.3, արտահանման ծավալը 28 և ներմուծման ծավալը 6.7%։ Էականորեն արդեն ցույց է տալիս, որ տնտեսությունը ամբողջական վերականգնման փուլում է, և բացի այդ, մի կարևոր հանգամանք էլ, կենտրոնական բանկը վերջերս կարելի ասել մոտ 3 անգամ ավելացրեց իր կանխատեսումը Հայաստանի տնտեսական աճի, սա նույնպես արդեն խիստ մասնագիտական գնահատական, կարող ենք ասել, որ բոլոր միջազգային կառույցները, մասնագիտական կառույցները ըստ էության համակարծիք են, որ Հայաստանի տնտեսությունը ավելի արագ է վերականգնվում, քան կանխատեսվում է։ Տնտեսագետ Հայկ Ֆանյանն էլ կարծում է, որ կարևոր է հասնել նախաճգնաժամային տարվա ցուցանիշին, ըստ նրա հաշվարկների, որպեսզի 2021 թվականին հնարավոր լինի վերականգնել 2019 թվականի իրավիճակը, ապա Հայաստանին 8% տնտեսական աճ է հարկավոր։ Մեր կանխատեսումները ցույց են տալի, որ տնտեսական աճը ամենայն հավանականությամբ 6.5-ից 8% միջակայքում կլինի, պայմանավորված մի քանի, այսպես ասած, հանգամանքներով, որոնք հուսով ենք իր չեն գա։ Առաջինը, եթե չլինի կոնֆլիկտի նոր էսկալացիա հայ-ադրբեջանական սահմանին, և չլինի համաճարակ, նոր համաճարակի նոր ալիք, եթե չլինեն, կարող ենք մեկ ակնկալել 6.5-ից 8% աճ։ Այսինքն, հավանականությունը, որ 21 թվականին մեզ կհաջողվի վերականգնել 2019 թվականի մակարդակը, որոշակիորեն կա, բայց դա չենք կարող ասել, որ շատ բարձր է։ Թեև տնտեսական ցուցանիշներում հիմնականում աճ է արձանագրվել, միևնույնն է, Հայկ Ասպանյանը երկնիչ տնտեսական աճ չի կանխատեսում։ Նա չբացառեց, որ 2021 թվականի նախկացության թիվը կավելանա կորոնավարակի ու պատերազմի հետևանքով։ Ոչ միայն Հայաստանն է, նաև այլ երկրների փորձը ցույց է տալի, որ հետ այս կովիդյան ժամանակաշրջան տնտեսությունը բավականին արագ տեմպերով է աճում, նույն մեր հարևան Վրաստանը, և այդ առումով միգուցե մենք էլ որոշակյորեն համաշխարհային տրեմպերի մեջ կարողանանք որոշակի աճ ցույց տալ նաև Հայաստանը։ Տնտեսագետներն արձանագրեցին, եթե նոր խոչընդոտներ չլինեն, ապա Հայաստանի տնտեսությունը կշարունակի զարգանալ։ Անի Օհանյան, Դավիթ Մաշկալյան, Հովհաննես Քոսյան, Լուրեր։